міста Лайн, гамов джуж, патмаканах пюрець. Трансформації. Гремен, єс, екек конкрет вайдов часем, верчин шаржаном, інчпес волорі сайтні є, і я відчакав ларваце, єв еспес карвен пенорошер, ворпес каюн ларвац, воровете ամսի 13-14 գիշերվանից եւ այսօր եւս մենք այդպես լուրջ խնդիրներ թեև չենք ունեցել, բայց իրավիճակը շարունակում է մնալ լարված, հատկապես ոչ Սյունիքի մասին չի խոսքը, Արցախի հատվածում է լարվածությունը, սակայն ձեռնարկվում են միջոցներ, որպեսզի բանակցությունների եւ այլ գործողությունների միջոցով հնարավոր այսպես սադրանքներ, հնարավոր էսկալացիայի որևէ խնդիրներ չծագեն։ Որևէ տեղ առաջ խաղացման հետ կապված որևէ խնդիր չկա։ Հանրապետը հաստատել է, պարոն Քարսյան։ Ես այս պահին առավոտվանից այստեղ եմ եւ եթե նման բան լինի, ես ես նորից ասելու եմ, որ մենք արագ որևէ բան հնարավոր չէ Հայաստանում թաքցնել։ Բնականաբար եթե նման խնդիր լինի, անպայման պաշտոնության նախարարությունը իր հատվական կայքով կներկայացնի առանց բացառության։ Դուք այսքան ժամանակ տեսել եք, որ միգուցե ոչ այսպես ասում է առանց ծերու տեղանքի մասին, ասում է, որ առաջ խաղացում չկա։ Համայնքապետը, յուղի բնակիչները բոլորովին այլ բան են բերում, մարդիկ ասում են կարողան ձեզ խորհուրդ, ասում են, որ արոտավայրեն են ասում։ Չէ, ես ձեզ տեսեք, էլի նախորդ իմ հարցազրույցներից հետո, երբ որ ես չեզոք բաներ եմ խոսել, ձեր լրատվամիջոցում ուղղակի աչքը զառնեց, որ իմ չեզոքը դարձել էր որոշակի, ասել չեզոք։ Դրա համար հարցին կպատասխանի ձեր հարցին պաշտպանության նախարարության լրատվական ծառայությունը իր կայքի միջոցով։ Ես ձեզ ասում եմ, որ այս պահին իրավիճակը կայուն է, սակայն չի կարելի բնորոշել, որ խնդիր չկա։ Իրավիճակը ոչ Հայաստանի սուվերեն տարածք չեն մտել։ Եվ Տեղրի ճանապարհային հատվածը, որի մասին որ խոսում են, ադրբեջանցիները առաջ խաղացում ունեցել են 1 կիլոմետր։ Հանդի գյուղապետը ազատության հետրություն հաստատել է, որ առաջ խաղացում ես նորից կրկնեմ իմ ասածը։ Եթե նման բան լինի, անպայման պաշտպանության նախարարության լրատվական կայքը կհրապարակի։ Միգուցե այդ դեպքում ես ժամը 10-ից այստեղ նստած եմ, նորից կրկնեմ նույն միտքը։ Տեսեք, Ադրբեջանի առաջարկած հելիկոպտեր Հայաստանի գնալու ես դրա համար եմ ասում։ Պարոն Սարգսյան, Ադրբեջանի առաջարկել է դուք տեղի եք չէ, քանի որ ես չեմ ասի, գուցե եղել է, ես կասեմ, որ եթե նման բան եղած լինի, պաշտպանության նախարարության անհրաժեշտ միջոցներ ձեռնարկող այդ ստորաբաժանումները համարժեք քայլեր կձեռնարկեն եւ դրա մասին դուք կտեղեկանաք։ Ադրբեջանը չի նշում էր, որ արդեն 15 օր է վրաներ տեղադրված այդ տարածքում, 15 օր շարունակ, եւ ասում էր, որ ջրի խնդիր ունեն, գերեզմաններ չեն կարողանում գնալ։ Արցախի մի շարք գյուղերի հատվածում մենք ունենք հումանիտար, լսեք, մեզ համար եւ Արցախ եւ Սյունիք բոլորը անվտանգային խնդիրներ են։ Մենք ունենք այնտեղ հումանիտար խնդիր կապված գազատարի հետ։ Բոլորս գիտենք։ Ադրբեջանական կողմի այդ հայտարարությունները, սա ընդհանուր խուճապային տրամադրություն ստեղծելու, վախի մթնոլորտ ստեղծելու, ընդհանուր առմամբ հայաթափման գործընթաց, այսպես նախաձեռնելու միտված քայլեր են եւ քայլեր են իրականացվում, որպեսզի ընդհանուր այսպես լարված վիճակը պահպանվի։ Ես ձեզ առավոտվա դրությամբ ասեմ, երբ որ ես եկել եմ եւ այստեղ ամբողջ ընթացքում եղել եմ նիստի, այդ պայդրությամբ ես տեղեկացված եմ եղել, որ իրավիճակը կայուն է, սակայն ես չեմ կարող ասել կայուն, որ խնդիր չկա, այսինքն կա որոշակի լարվածություն եւ մեր յուրային ստորաբաժանումները զգոն են, իրենք հետևում են ամբողջ ընթացքի եւ անհրաժեշտության դեպքում կանխարգելիչ միջոցառումներ իրականացնում։ 15 օր վրաները դրվել է։ Եթե 15 օր վրան ավելի լայնամասշտաբ, աստված մի հարց, ռազմական գործողությունների վտանգ տեսնում եք, քանի որ վերջին շրջանում նաեւ տեղեկությունների շրջանառվում, որ Արցախը ավելի լայն սադրանքների է պատրաստվում։ Ես չեմ կարող բացառել որևէ սադրանք։ Չեմ, որևէ մեկը չի կարող բացառել, կապված այս ես լայնամասշտաբի մասին չեմ ասում, սադրանքի մասին եմ ասում,
որևէ պաշտոնյա չի կարող նման բան բացառել, կապված է աշխարհաքաղաքական փոփոխությունների, ընդհանուր աշխարհում տիրող իրավիճակի հետ կապված, միգուցե հնարավոր սադրանքներ, հնարավոր քայլեր հակառակորդի կողմից, ադրբեջանական կողմից ձեռնարկվի, սակայն կարող եմ վստահ ասել, որ մեր կողմից որևէ ագրեսիվ, սկսած ռետորաբանությունից, վերջացրած քայլերից, որոնք կարող են հանգեցնել որոշակի խնդիրների, որևէ նման քայլեր չեն իրականացվում, նրանց կողմից տարածվող տեղեկատվությունը երբեմն թե իբր մենք ինչ-որ քայլեր ենք նախ